Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է հունվարի 11-ի համար, բոլոր նշանների մասին։ Ժամերը լինում են էկրանին և մեկնաբանության բաժնում։ Կանխատեսումը կարող եք նայել և ձեր արևային, և լուսնային, և ասցենդենտ նշանով։ Եթե հետաքրքրում է, կարող եք բաժանորդագրվել ալիքին։ Խոյեր։ Այսօր խոյերին շատ ակտիվ օր է սպասվում։ Դղամարդկանց համար։ Խոյերի համար ամենաբարենպաստ ժամանակն է պլանավորված նոր բաներ իրականացնելու համար։ Այսօր պատասխանատվություն է ձեզանից հարկավոր։ Մի անտեսեք ձեր սիրելիների կարծիքը։ Թողեք դատարկ խոսակցությունները, որոնք ոչնչի չեն հանգեցնում և միայն վատնում են ձեր ժամանակը։ Երեկոյան կկարողանաք արդեն հանգստանալ։ Կանանց համար, միանգամայն հնարավոր է, որ հանդիպեք մի մարդու, ում վաղուց չեք տեսել։ Բայց դուք չպետք է բացահայտեք ձեր բոլոր ներքին գաղտնիքները, հիշելով ձեր հին բարեկամությունը։ Ժամանակն անցել է, շատ բան կարող էր փոխվել։ Խոյը նախ պետք է պարզի, թե ինչով է զբաղված մարդը այս ամբողջ ընթացքում, և արդյոք նա իսկապես ուրախ է ձեզ տեսնելու համար, թե ոչ։ Անձնական կյանք, եթե խոյերը ինչ-որ խնդիրներ կամ տարաձայնություններ ունեն սիրելիի հետ հարաբերություններում, ժամանակն է դրանք հեշտությամբ լուծելու։ Կարծես օրը ստեղծված է հենց դրա համար։ Անկեղծ զրույց վարելուց ու տարաձայնությունների պատճառները պարզելուց հետո կհասկանաք, որ լուրջ խնդիրներ չկան։ Ֆինանսներ։ Կոլեկտիվ գործողությունների արդյունքը կախված կլինի միայն ձեր որոշումներից։ Սա իրական հնարավորություն է ինքներդ ձեզ ապացուցելու և հեղինակություն ձեռք բերելու համար։ Այնպես որ աշխատեք չհիասթափեցնել այն մարդկանց, ովքեր հույսը դնում են ձեզ վրա։ Ձեր կարևոր ժամը 10-ից մինչև 11:30 րոպեն է, իսկ գույնը շագանակագույնը։ Ցուլեր։ Սովորական օրը, երբ ցուլը կարողանում է նվաճել ցանկացած գագաթ։ Տղամարդկանց համար, այսօր ցուլերը պետք է պատրաստ լինեն ստրեսի ու տհաճ նորությունների։ Եթե պատրաստ եք դրան, շատ բան կարելի է շտկել։ Գլխավորը խուճապի մի մատնվեք ու հապճեպ որոշումներ մի կայացրեք։ Ավելի շատ քայլեք մաքուրոթում, հուսափեք ամբողջներից, քանի որ կարող եք վարակվել։ Ձեր իմունիտետը ցածր է հիմա։ Օգնությունը կգա այնտեղից, որտեղ ընդհանրապես չեք սպասում։ Փորձեք ճիշտ բաշխել ձեր ուժերը, որպեսզի ավարտին հասցնեք ձեր սկսած բոլոր գործերը։ Կանանց համար, այսօր ցուլերի համար ընտանիքի և ընկերների հետ կապ հաստատելու ժամանակն է։ Կազմակերպեք զբոսանք կամ կարճատև ճանապարհորդություն։ Դուք հիանալի ժամանակ կանցկացնեք և ձեռք կբերեք հիանալի հիշողություններ, որոնք ձեզ երկար ժամանակ կջերմացնեն։ Հեշտությամբ կհաղթահարեք ցանկացած խնդիր։ Ձեր կյանքի ռիթմը բարձր մակարդակի վրա է, դրա համար կարող եք լուծել բազմաթիվ բարդ գործեր ու խնդիրներ։ Անձնական կյանք։ Ինտերնետում, սոցիալական ցանցերի միջոցով ծանոթանալով, երբեք չէիք մտածի, որ երբևէ կհանդիպեք, հատկապես որ հնարավորություն կունենաք հարաբերություններ սկսել։ Ցուլերի կյանքում ամեն ինչ հնարավոր է, և երեկվա նամակագրությունն այսօր կարող է վերածվել լուրջ զգացմունքների։ Գլխավորը չստել և ավելի լավը երևալ, քան իրականում կակ։ Սա կարող է փչացնել ամեն ինչ։ Ֆինանսներ. Այսօր ցուլերը կարող են գնումներ կատարել և գնեն այն ամենը, ինչի մասին այդքան երկար երազել են, բայց ձեզ թույլ չեք կարողանում տալ։ Այժմ ձեր ֆինանսական վիճակը թույլ կտա իրականացնել բազմաթիվ ցանկություններ։ Գումար մի խնայեք ինքներդ ձեզ համար։ Ձեր աշխատանքով և համառությամբ կարողացել եք հասնել կայուն ֆինանսական վիճակի և միևնույն ժամանակ վստահության ապագայի նկատմամբ։ Ձեզ համար կարևոր ժամ և գույն այսօր չկա։ Եկվորյակներ. Այսօր եկվորյակները պետք է հիշեն այն գաղափարները, որոնք առաջացել են ձեզ նախորդ օրը։ Հիմա նրանց կյանքի կոչելու կատարյալ պահն է։ Դուք կարող եք արմատապես փոխել ձեր ապրելակերպը, լինի դա մասնագիտական գործունեության փոփոխություն, թե այլ բնակավայր։ Ամեն դեպքում սա լավ որոշում կլինի, իսկ ձեր ինտուիցիան կօգնի ճիշտ որոշումներ կայացնել։ Տղամարդկանց համար, աշխատեք ավելի զգայուն լինել ձեր ընկերների և գործընկերների նկատմամբ։ Սովորեք լսել նրանց և մի անտեսեք նրանց խորհուրդները։ Կարող եք շատ արժեքավոր տեղեկություններ ստանալ, որոնք կօգնեն ձեզ աշխատանքում, ինչպես նաև հաճելի շփում կստանաք։ Այսօր հարմար ժամանակ է ճամփորդություններ, երկար ճանապարհորդություններ պլանավորելու համար, ինչպես նաև իդեալական ժամանակ է պլանավորված գնումների համար։ Կանանց համար, հրաժարվեք լուրջ որոշումներ կայացնել այսօր, քանի որ ձեր էմոցիոնալ վիճակն անկայուն է։ Հնարավոր են առողջական խնդիրներ,
ամրապնդեք ձեր իմունիտետը։ Կերեք ավելի շատ մրգեր, ներառեք մեղր ձեր սննդակարգում, իսկ թեյի փոխարեն փորձեք եփել անուշահոտ խոտաբույսեր։ Փորձեք նաև սուր չորձագանքել անախորժություններին և մի հուսահատվեք, միշտ էլ ամեն ինչ կարելի է շտկել։ Անձնական կյանք։ Այսօր երկվորյակները կկարողանան լուծել ցանկացած հարց սիրային հարաբերություններում։ Հնարավոր է նոր հետաքրքիր ծանոթություններ, ռոմանտիկ ժամադրություններ, եթե իհարկե տանը չմնաք, շատ հետաքրքիր և հագեցած օր կունենաք։ Այսպիսով ամեն ինչ մի կողմ դրեք և ընկերների հետ գնացեք կինոթատրոն, ակումբ, ցանկացած վայր, եթե այն զվարճալի է և մարդաշատ։ Ֆինանսներ։ Այսօր երկվորյակները լավ շահույթ կունենան, ցանկացած բիզնես հաջող կլինի։ Դուք հստակ գիտեք, թե որտեղ և որքան պետք է ներդնեք դրանից շահույթ ստանալու համար։ Բացմի թողեք այդ հնարավորությունը։ Դուք կկարողանաք հասնել ֆինանսական կայունության։ Մի առամարեք մարդկանց խնդրանքները, ձեր ցանկացած օգնություն այսօր կպարգևատրվի հարյուրապատիկով։ Ձեզ համար կարևոր ժամ և գույն այսօր չկա։ Խեցգետիններ։ Տղամարդկանց համար, խեցգետինների համար դժվար շաբաթն ավարտվեց։ Պետք չէ հետաձգել այնպիսի կարևոր որոշում կայացնելը, որից կախված է ձեր ֆինանսական վիճակը։ Մասնագիտական գործունեությունը փոխելու որոշումը հաջող կլինի, հատկապես որ դուք ունեք պահանջվող հատուկ գիտելիքներ։ Եթե դուք հենց հիմա ճանապարհին եք, զգուշացեք խաբեություններից։ Տղամարդիկ այսօր աշխատանքում պետք է հրաժարվեն ամբիցիաներից։ Խեցգետինների չափից դուրս նախաձեռնողականությունը կնյարդայնացնի ղեկավարությանը և խրախուսման մասին խոսք անգամ լինել չի կարող։ Կանանց համար, անկախ նրանից, թե որքան է դուր գալիս ձեզ ձեր աշխատանքը, դուք չպետք է կատարեք ձեզ հանձնարարված բոլոր առաջադրանքները միայն ձեր աշխատանքը չկորցնելու համար։ Փորձեք անկեղծ զրույց վարել և բացատրել, որ նման ծանրաբեռնվածությամբ հնարավոր չէ համապատասխան որակի հասնել։ Կա միայն մեկ խորհուրդ՝ մի վախեցեք փոփոխություններից։ Չպետք է կոնֆլիկտի մեջ մտնեք գործընկերների հետ, հակառակ դեպքում դա ավելի կազդի ձեր աշխատանքի որակի վրա։ Նրանք նաև վրեժխնդիր կլինեն ձեզանից։ Անձնական կյանք։ Հնարավոր են տարաձայնություններ ձեր զուգընկերոջ հետ, և այն ամենը պայմանավորված է նրանով, որ վերջերս դուք շատ քիչ եք խոսում ձեր զգացմունքների մասին։ Ուշադիր եղեք, հաճախախոսություններ արեք և ավելի հաճախ մենակ մնացեք։ Ձեր հարաբերությունները ևս մեկ հնարավորություն կստանան, երկրորդ էտապ կսկսվի, և հին արկածներն ու կիրքը կվերադառնան։ Միայն վայելեք միմյանց։ Ֆինանսներ։ Խեցգետինները պետք է հատկապես զգուշ լինեն վաղեմության ժամկետ չունեցող հարցերում որոշումներ կայացնելիս։ Ձեր շտապողականությունը կամ անլուրջ վերաբերմունքը դրա նկատմամբ կարող է ապագայում հանգեցնել լուրջ ֆինանսական կորուստների։ Ձեր կարևոր ժամը 17-ից մինչև 18:00-ն է, իսկ գույնը դարչնագույնը։ Առուցներ։ Այսօր առուցները չպետք է չափազանց վստահող ու միամիտ լինեն։ Ցույց տվեք ձեր ողջ դիվանագիտությունը բիզնես գործընկերների հետ զրույցներում։ Ձեր նյութական բարեկեցությունը կախված կլինի նրանից, թե որքանով հաջողությամբ եք դուք բանակցում։ Ընդհանրապես այսօրը լի է անակնկալներով։ Ամեն քայլափոխի կարող են ձեզ սպասել խնդիրներ։ Զգուշ եղեք հակառակ սեռի հետ նաև շփվելիս։ Տղամարդկանց համար։ Սովորեք ընդունել ձեր սխալները։ Ներողություն խնդրեք այն մարդկանցից, ում վիրավորել եք։ Խոսեք նրանց հետ ապագայում նման սխալներից խուսափելու համար։ Կտեսնեք, թե որքան ավելի հեշտ կլինի, երբ այս իրավիճակը ավարտվի։ Ձեզ չեն տանջի մեղքի զգացումը։ Դուք պետք է սովորեք զսպել ձեր զգացմունքները և չշտապեք մեղադրել։ Կանանց համար, առյուսների համար այսօր բարենպաստ օր է։ Շատ լավ է այսօր նպատակներ դնել ապագայի համար։ Լավ ժամանակ է հիմնական առաջադրանքները կատարելու համար։ Եթե դուք վերանորոգում էիք անում, ապա այժմ այն ավարտելու ժամանակն է։ Եթե դուք սովորում եք կամ պետք է ստանաք ձեր լիցենզիան, ապա հաջողությամբ կհանձնեք բոլոր քննությունները։ Անձնական կյանք։ Այսօր առյուծը բոլոր հնարավորություններն ունի հանդիպելու մի մարդու, ով կարող է արմատապես փոխել ձեր ողջ կյանքը։ Համակրանքը կառաջանա հանդիպելուց գրեթե ամիջապես հետո։ Եվ չնայած նրան, որ դուք նրա լրիվ հակառակն եք, դուք կլրացնեք միմյանց, բացարձակ, ներդաշնակորեն։ Փոխադարձ ցանկությամբ սա կվերածվի ամուր միության։ Ֆինանսներ։ Այսօր հրաժարվեք ցանկացած տեսակի ռիսկից։ Չպետք է վստահեք այն նախագծերին, որոնք կարճ ժամանակում
մեծ շահույթ են խոստանում։ Նախագծերը կարող են ձախողվել, իսկ դրանք խթանող մարդիկ կարող են լինել սովորական խաբեբաներ։ Ամեն դեպքում այսօր ցանկացած ռիսկային գործողություն նյութական առումով ձեզ զգալի կորուստներ կբերի։ Եղեք զգուն և մի խաբվեք։ Դեռ կարևոր ժամն է 17:15-ից մինչև 18:15 րոպեն, իսկ գույնը փիրուզագույնը։ Կույսեր, այսօր ավելի լավ օր է, քան երբևէ, ձեր կյանքը կարգի բերելու համար։ Վերանայեք ձեր սննդակարգը, ժամանակ գտեք մարզումների և ինքնազարգացման համար։ Շատ լավ օր է ստեղծագործ մարդկանց համար, նրանք աննախադեպ վերելք կունենան։ Օրվա երկրորդ կեսին սիրելիներից լավ նորություններ են սպասվում, որոնք ձեզ կուրախացնեն։ Տղամարդկանց համար, ինչ էլ որ այսօր ստանձնեք, դա հիանալի կանեք։ Շահավետ գործարքներ, նոր նախագծեր, որոնք կույսերը կարող են հաջողությամբ իրականացնել։ Ղեկավարության հետ լավ վիճակում կլինեք, մտերիմ ընկերները ձեզ լիարժեք աջակցություն ցուցաբերեն։ Դուք շատ ուրախ կլինեք, իմանալով, որ ձեզ սիրում և գնահատում են, և դա ձեզ կմղի դեպի էլ ավելի մեծ ձեռքբերումների։ Կանանց համար, կույսերն այսօր պետք է ինչ-որ տեղ գնան, անկախ նրանից ճանապարհը երկար է թե կարճ։ Ցանկացած ճամփորդություն կպարգևի ձեզ կենսական էներգիա և շատ դրական էմոցիաներ։ Օրը բարենպաստ է նաև կարևոր հարցեր լուծելու և խոշոր գնումներ կատարելու համար։ Մի վախեցեք դատարկել ձեր դրամապանակը, ձեր գումարներն այսքան շուտ չեն վերջանա։ Անձնական կյանք, կույսերի էներգիան, որը եռում է, քանդում է ամեն ինչ իր ճանապարհին։ Այսօր դա կարող է թուրիմացություններ առաջացնել ձեր զուգընկերոջ հետ հարաբերություններում։ Հետաքրքիր իրադարձությունների ավելցուկը երեկոյան կարող է վերաճել վեճի։ Օրվա ընթացքում կուտակված էներգիան կարող է փոխադարձ վիրավորանքների և պահանջների պատճառ դառնալ։ Փորձեք գոյատևել պարզապես այս օրը։ Ֆինանսներ, այսօր պետք չէ անմտորեն գումար ծախսել։ Օրվա առաջին կեսին գումար ներդնելու որոշումները հաջող կստացվեն, բայց առաջին շահույթը դեռ պետք է սպասեք շատ երկար։ Եղեք համբերատար, խուսափեք ռիսկային գործողություններից, և դուք կկարողանաք հասնել ձեր նպատակին։ Ուշադիր եղեք ձեր սիրելիների նկատմամբ գուցե կան խնդիրներ, որոնք թաքցնում են ձեզանից։ Ձեր կարևոր ժամը 11-ից մինչև 13:00-ն է, իսկ գույնը փիրուզագույնը։ Կշերկներ, տղամարդկանց համար, ձեր բնական համեստությունն ու անվճռականությունը իսկապես խանգարում են ձեզ։ Մի վախեցեք առաջարկել խնդիրների լուծման ձեր սեփական ուղիները։ Իրերի հանդեպ ձեր արտասովոր մոտեցումը կարող է նվազեցնել դրանք ավարտելու համար անհրաժեշտ ժամանակը։ Այսօր չպետք է շատ աշխատեք, դա կարող է վնասել ձեր առողջությանը։ Կանանց համար, զգուշացեք զայրացած ու անհավասարակշիռ մարդկանցից, վստահեք միայն ժամանակի փորձարկված ընկերների օգնությանը։ Ձեր ազատ ժամանակը տրամադրեք մի հոբի, որը ինչ-ինչ պատճառով մոռացել եք։ Տաղանդը կարթնանա ձեր մեջ, և դուք ոգեշնչված կլինեք այն ամենից, ինչ ձեզ շրջապատում է։ Անձնական կյանք, հետևեք ձեր ինտուիցիային, սա ձեզ կազատի սխալ քայլերից և սխալներից, և որն էլ կօգնի ձեզ ուշադրություն դարձնել հենց այն մարդու վրա, ում հետ կարող եք ռոմանտիկ հարաբերություններ ունենալ ապագայում։ Մի փորձեք խաղալ, եղեք անկեղծ, դա կօգնի ձեզ խուսափել թուրիմացություններից։ Ֆինանսներ, այսօր ձեզ հաջողություն է սպասվում, պետք չէ վհատեցնել այն մարդկանց, ովքեր վստահում են ձեզ և ամեն կերպ նպաստում ձեր զարգացմանը։ Ձեր աշխատանքի շնորհիվ դուք կկարողանաք լուծել բոլոր ֆինանսական հարցերը և շատ շուտով ձեզ թույլ տալ այն, ինչ վաղուց երազել եք։ Ձեր կարևոր ժամն է 16-ից մինչև 18:00, իսկ գույնը բաց կապույտ։ Կարիճներ, այսօր ծանր օր է կարիճների համար։ Որքան էլ տղամարդիկ ակտիվ ու համառ լինեն, ցանկալի նպատակը դեռ հեռու է լինելու։ Նույնիսկ լրացուցիչ գումար աշխատելու հնարավորությունը կվերածվի ձախողման։ Նախանձը և բամբասանքը կարող են երկար ժամանակ անհանգստացնել նաև կանանց։ Պատրաստ եղեք դրան և մի արձագանքեք այդքան բուրըն։ Ուրախություն մի տվեք ձեզ նախանձող մարդկանց ձեր հուսահատությունը տեսնելու համար։ Տղամարդկանց համար, կարիճների համար բարենպաստ շրջան է հարազատների ու ընկերների հետ կապված ցանկացած խնդիր լուծելու համար։ Առաջին քայլն արեք դեպի հաշտեցում, կազմակերպեք ընտանեկան տոն, հավաքեք բոլորին մեկ սեղանի շուրջ։ Բոլոր դժգոհությունները և թերագնահատումները կմնան անցյալում, հիանալի ժամանակ կանցկացնեք։ Կանանց համար, կարիճների երազանքներն այսօր կարող են իրականություն դառնալ,
դուք ինքներդ ձեզ համար նոր հորիզոններ կբացահայտեք։ Մի վախեցեք ինչ-որ նոր բան սկսելուց։ Եթե պատասխանատվությամբ մոտենաք դրան, շուտով կարող եք վերաշարադրել ձեր կյանքն այնպես, ինչպես վաղուց էիք ցանկանում։ Կհաջողվի, եթե ցուցաբերեք խոհեմություն և զսպվածություն և հրաժարվեք ռիսկային քայլերից։ Անձնական կյանք։ Կարիճներն նորը պետք է նվիրեն իրենց երկրորդ կեսին։ Ունեցեք պայծառ ու հիշարժան շաբաթվա ավարտ։ Ձեր համատեղ ճամփորդությունը բացարձակ հաջողություն կունենա։ Դա ձեզ շատ կմոտեցնի ու նոր էմոցիաներ կպարգևի։ Թող սա դառնա ձեր ընտանիքում միայն ժամանակ անցկացնելու մի տեսակ ավանդույթ։ Մի ժամանակ, երբ դուք լիովին պատկանում եք միմյանց։ Ֆինանսներ։ Այսօր կարիճների համար ֆինանսական բարեկեցությունն ուղղակիորեն կախված կլինի միայն այն բանից, թե ինչպես եք ձեզ դրսևորում աշխատանքում։ Շատ զգույշ եղեք փաստաթղթեր ստորագրելիս, հատկապես, եթե դրանք ինչ-որ կերպ առնչվում են դրամական հարցերին։ Այսօրը դուք կարող եք հաջողությամբ բանակցել, ինչը լավ սկիզբ կլինի ձեր բիզնեսի համար։ Ձեր կարևոր ժամն է 11-ից մինչև 12:00, իսկ գույնը մոխրագույնը։ Աղեղնավորներ։ Հիմա այն շրջանն է, երբ աղեղնավորը պետք է ամեն ինչում դրական կողմեր փնտրի։ Չնայած թվում է, թե ամբողջ աշխարհը ձեր դեմ է։ Տղամարդիկ փրկություն կգտնեն իրենց զուգընկերոջ մեջ, ում հետ հարաբերություններն իդեալական են։ Կանայք պետք է ընդմիջեն բիզնեսից, հոգ տանեն տան մասին, ավելի շատ ժամանակ անցկացնեն երեխաների հետ։ Սա ձեզ կբերի ցանկալի հոգեկան հանգստություն։ Եվ առանձին տղամարդկանց համար։ Հաջողության հասնելու աղեղնավորների ցանկությունն այսօր կպարգևատրվի։ Մասնագիտական առումով դուք մեծ պահանջարկ կունենաք։ Հեշտ ու հանգիստ կլինի ինչպես ընկերների, այնպես էլ անծանոթների հետ շփումը։ Կանանց համար։ Այսօր աղեղնավորի համար տհաճ հանգամանքները կարող են բացասաբար ազդել ձեր գործունեության բոլոր ոլորտների վրա։ Անսպասելիորեն դուք կհանդիպեք խոչընդոտների, որոնք լիովին կկործանեն ձեր բոլոր ծրագրերը։ Եվ ցավոք դուք չեք կարողանալ կանխել դա։ Պետք է համբերատար լինել և սպասել։ Վաղ թե ուշ ցանկացած դժվարություն ավարտվում է։ Գլխավորը բացասական հույզերին մի տրվեք։ Անձնական կյանք։ Աղեղնավորի հարաբերությունները սիրելիի հետ հատել են սահման։ Դուք լցված եք կասկածներով, չարակամների և բամբասանքների պատճառով։ Անկեղծորեն խոսեք, սա պարզություն կհաղորդի ձեր հարաբերություններին։ Պարզապես պարզ բացատրություններ պետք է լինեն այն ամենի համար, ինչ տեղի ունենում ձեր միջև։ Ֆինանսներ։ Այսօր աղեղնավորները պետք է հույսը դնեն միայն իրենց փորձի վրա։ Չափազանց կենտրոնացեք աշխատանքային հարցերի վրա, հակառակ դեպքում չեք խուսափի նյարդայնացնող սխալներից։ Մի մերժեք հետաքրքիր առաջարկները, տույն մի տվեք, որ դրանք կասկածներ առաջացնեն ձեր մեջ։ Սա կբերի հետագա շահույթ և կայուն դիրք ֆինանսական հարցերում։ Ձեզ համար այսօր կարևոր ժամ և գույն չկա։ Այդեղ ջուրներ, ինչ էլ որ պատրաստվում եք անել այսօր, ապա մոլորակները ձեր կողքին են և ավելի հավատարիմ, քան երբևէ։ Տղամարդիկ կունենան սխալները շտկելու և նորից սկսելու երկրորդ հնարավորություն։ Պարզապես պետք է առաջ գնալ և կարող եք զգալի արդյունքների հասնել։ Այսօր այդեղ ջուրները բացարձակապես չպետք է հույս դնել ղեկավարության բարեհաճության վրա։ Կարող են խնդիրներ առաջանալ։ Համբերատար եղեք։ Եղեք ավելի խոհեմ, հանգիստ անցեք ճակատագրի բոլոր փորձությունները։ Գործեք սառը գլխով, և դուք կկարողանաք հաղթահարել ամեն ինչ և հասնել եկամտի այնպիսի մակարդակի, որը լիովին կհամապատասխանի ձեզ։ Կանանց համար։ Այսօր կանանց համար բարենպաստ օր է ֆինանսական գործունեության համար։ Ինչ էլ որ ձեռնարկեք, ձեզ գումարներ կբերի։ Այսօր ժամանակն է, որ այդ աղջյուրները ազատվեն ամեն ինչից, ամեն ավելորդից, և նյութական, և հոգևոր։ Օրը նվիրեք նաև մեդիտացիային։ Եթե հնարավորություն ունեք, ապա գնացեք ճամփորդության։ Հնարավոր է, որ գտնեք հոգևոր ուղեցույցներ։ Ձեզ ուղղակի անհրաժեշտ է նման մաքրում առաջ գնալու համար։ Անձնական կյանք։ Հավանական է, որ այսօր դուք մի փոքր ձեզ ցրված կզգաք, և ձեր սիրելիի կողմից ձեր ուղղությամբ ուղղված բացասական էմոցիաներ նույնպես։ Ժամանակ մի վատնեք վիրավորանքների և շահարկումների վրա։ Աշխատեք անկեղծ խոսել և պարզել, թե ինչ է կատարվում։ Մի լարվեք, մի գուցե դա կապված է աշխատանքում անախորժությունների հետ։ Ֆինանսներ։ Այսօր բիզնեսում փակուղի կարող է հանդիպեք։ Եթե նույնիսկ առաջին հայացքից թվում է, թե ելք չկա, խուճապի մի մատնվեք, մի քիչ սպասեք։
Ամեն ինչ ինքնուրույն կլուծվի։ Ժամանակ մի կորցրեք չմտածված գործողությունների համար, որոնք միայն կարող են սրել իրավիճակը։ Հետաձգեք մեծ գնումները, հավանական է խարդախության և գումարի կորուստ լինի։ Կարևոր հարցերը պլանավորեք մինչև ժամը 16:00, իսկ ձեր այսօրվա գույնը մանուշակագույնն է։ Ջրհոսներ, տղամարդկանց համար, այսօր ջրհոսներին բավական երկիմաստ օր է սպասվում։ Սպասվում են շատ հաճելի ծանոթություններ և հանդիպումներ։ Փորձեք ընդմիջել աշխատանքից և լավ հանգստանալ ընկերների հետ։ Ավելի լավ է, եթե դա աղմկոտ ու մարդաշատ վայր լինի, որտեղ ջրհոսները շատ կզվարճանան։ Կանանց համար, այսօր ջրհոսները բավականաչափ ուժ և եռանդ կունենան ավարտելու բոլոր գործերը, որոնք հետաձգվել են, բարդության կամ շփոթության պատճառով։ Այժմ դուք պատրաստ եք դրանք դասավորել և վերջապես փակել դրանք։ Ձեզ հաջող ծանոթություններ են սպասվում։ Շփման արդյունքում ստացված տեղեկատվությունը կարող է ազդել գործերի հետագա վիճակի վրա։ Ձեզ հաջողություն է սպասվում նաև ֆինանսական ոլորտում։ Չպետք է թույլ տաք, որ ձեզ մանիպուլացիա ենթարկեն։ Եթե ձեր էմոցիաների վրա գերիշխեք, ապա շատ արդյունավետ օր կանցկացնեք։ Ձեզ էներգիա կմնա ընտանիքի համար և տնային գործերով զբաղվելու համար։ Անձնական կյանք։ Ժամանակն է, որ ջրհոսները ծրագրեն ապագան իրենց ու ընկերոջ հետ։ Այսօր լավագույն օրն է դրա համար։ Հիանալի շրջան է ամուսնության առաջարկություն անելու կամ հղիություն պլանավորելու համար։ Միայնակների համար այսօր շատ մեծ է հավանականությունը իրեն զուգընկերոջը հանդիպելու համար։ Ֆինանսներ. Այսօր ջրհոսների համար ցանկալի արդյունքի հասնելն ավելի դժվար կլինի, քան երբևէ։ Դրանք կխանգարեն թյուրիմացությունները, գործընկերների ու վերադասի հետ շփվելիս։ Թույլ մի տվեք, որ դա կանգնեցնի ձեզ, բայց միևնույն ժամանակ կանգնեք ձեր դիրքում։ Ժամանակը ցույց կտա, որ դուք միանգամայն իրավացի եք, և ձեր մեթոդները նույնպես, ձեր աշխատանքում լիովին արդարացված են։ Արդյունքներն ինքնին կխոսեն այդ մասին։ Ձեր կարևոր ժամն է 15:20-ից մինչև 16:30 րոպեն, իսկ գույնը մանուշակագույնն է։ Ձկներ, տղամարդկանց համար, նոր գիտելիքների ծառավ կունենաք և սովորելու ցանկություն նույնպես։ Դա ամենայն հավանականությամբ պայմանավորված կլինի այսօրվա ձեր մասնագիտական գործունեության դժգոհությամբ։ Մի վախեցեք ինչ-որ նոր բան սկսելուց։ Ձեր դեպքում փոփոխությունները միայն դրական պահեր կբերեն ձեր կյանք։ Եվ եթե այսօր չեք ցանկանում բարեխղճորեն աշխատել, ավելի լավ է այլ բան անել։ Կանանց համար, այսօր կարող եք լրջորեն տուժել, եթե չկարողանաք ժամանակին խուսափել կոնֆլիկտներից, ինտրիգներից ու բամբասանքներից։ Ձկների անզուսպությունը կարող է հանգեցնել ղեկավարության և գործընկերների հետ հարաբերությունների ամբողջական և անդառնալի վատթարացմանը։ Սա կարող է հանգեցնել ձեր առողջության վատթարացմանը։ Դրանից խուսափելու համար պետք է անել հնարավորը, չնայած որ ձեզ համար շատ դժվար է ձեր զգացմունքներն ու մտքերը հավասարակշռված պահել։ Աշխատեք լինել ավելի զուսպ։ Անձնական կյանք։ Ձկներն այսօր իրեն սիրելիին այլ աչքով կնայեն։ Դուք չեք հիասթափվի և կհասկանաք, թե որքան եք սիրահարված իրեն։ Առավելագույն ուշադրություն դարձրեք և աջակցություն ցուցաբերեք միմյանց։ Եթե դեռ ամուրի եք, ապա այսօրվա ծանոթությունը կարող է վերածվել ռոմանտիկ ժամադրության, որը կդառնա պայծառ ու գեղեցիկ ինչ-որ բանի սկիզբ։ Ֆինանսներ. Ձկներին ֆինանսական ծախսեր են սպասվում։ Անկախ նրանից, թե որքան եք ջանում պահպանել ձեր բյուջեն, ծախսերից հնարավոր չէ խուսափել։ Չպետք է ափսոսակ կրթության կամ անձնական զարգացման համար ներդրված գումարների համար։ Դա լավ ներդրում է և միայն միանգամայն արդարացված։ Դուք կարող եք տեսնել ձեր ընկերների մի փոքր այլ կողմից և կարող եք բացահայտել, որ ձեր ընկերությունը և խաբեություն է և ունի եսասիրական նպատակներ, և դա կարող է խորը հիասթափեցնել ձեզ։ Ձեզ համար այսօր կարևոր գույն և ժամ գոյություն չունի։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր։